Ստեփան Խանոմյան, Արցախի խնդիրների մասին բազմաթիվ անգամ վերջի շրջանում խոսվում է, հետպատերազմյան շրջանում առկա բազմաթիվ սոցիալական այլ հարցերի մասին, սակայն առաջնային է մնում անվտանգության հարցը Արցախի։ Այս առումը մենք լսում ենք նաև պարբերաբար, որ հակառակորդը սադրանքների է դիմել։ Ընդհանուր առմամբ այս պահին անվտանգության տեսանկյունից ինչպիսի իրավիճակ է Արցախում։ Այս անգամ իրավիճակն է, ինչ որ կա, շատ հաճախ հայաստանյան մամուլում չափազանցում են շատ բաներ։ Բնականաբար այս պահին անվտանգության համար մեկ երաշխավորը ռուսական խաղաղապահ առաքելությունն է։ Խաղաղության երաշխավորը նաև պաշտպանության բանակը, որը պետք է ուժեղացնել, հզորացնել և մոդեռնիզացնել, որովհետև ապագայում մեր հիմնական անվտանգության երաշխավորը հենց պաշտպանության բանակը պետք է լինի։ Եվ բնականաբար տարբեր ուղություններով աշխատանքների կարիք կա, այդ թվում նաև դիվանագիտական, այդ թվում նաև հայ-ռուսական հարաբերությունները տարբեր ուղություններով զարգացնելու, որովհետև թեև դաշնակիցներ ենք, չնայած հարաբերությունների մակարդակը այն չէ, որը պետք է լիներ։ Պարոն Խանոմյան, ընդդիմադիրները, ձեր քաղաքական ուժին, նաև խորհրդանական ընդդիմադիր ուժերը հայտարարում են, որ կառավարությունը ձև անում իմիտացիանում չի աշխատում և պահանջում է նաև Արայք Հարությունյանի հրաժարականը։ Դուք ինչ կհակադարձեք ձեր այսպես քաղաքական հակառակորդներին։ Ընդդիմությունը իր կարծիքն է, քաղաքական մեր կուսակցությունը դեկտեմբերի սկզբին հայտարարեց, որ այս պահին առաջնային է համարում հումանիտար ճգնաժամը հաղթահարելը և Արցախի վերականգնմանը մասնակցելը, զերծ է մնում քաղաքական ամբիցիաներից և քաղաքական գործընթացներով չի զբաղվել։ Դրանով չենք զբաղվում նաև պատերազմի ընթացքում, բոլորովին ուրիշ բաներով ենք զբաղվում և մենք այս բանին հավատարիմ ենք մնալու հայտարարությանը, մինչև այդ հենց դեկտեմբերի սկզբին քաղաքական ուժերի հետ ենք բանակցել, ինչպես գիտեք, նախագահը Արցախի հայտարարեց, որ իր հիմնադրած կուսակցությունից դուրս է գալի և քաղաքական համախմբում է ենթադրում վերականգնողական փուլի համար։ Մյուս քաղաքական ուժերի դիրքորոշման համար բոլորը ազատ են և բնականաբար եթե գտնում են, որ այս պահին կարող են պայքարել իշխանության համար, իրենց իրավունքն է և այս դիրքորոշումն է, մենք մեկնաբանելու բան չունենք, մենք հստակ հայտարարում ենք, որ մեր ուժերի ներածին չափով մասնակցելու ենք հումանիտար ճգնաժամի հաղթահարմանը, վերականգնողական աշխատանքներին և այս պահին քաղաքական ամբիցիաներ չունենք։ Պարտության հետ կապված բավականին շատ տարբեր գնահատականներ են հնչում, Արայք Հարությունյանի հայտարարություններ բուռն քննարկվում են, մասնավորապես վերջին հայտարարությունը, որ նա ասաց, թե 90-ականների միջև իշխանություններից սկսած մեղադրեց բոլորին։ Դուք անձամբ ձեզ համար պարզել եք, օրինակ, ի՞նչն էր պատճառը, որն էր պարտության հիմնական խնդիրը, պատճառը, մեղավորությունը։ Պարտության պատճառները պետք է խորապես վերլուծվեն, դա մեկ օրվա հարց չի, այդպես հեշտ չի, որ միանգամից մի դավաճան գտնենք, կամ երկու, կամ երեք, իրենց վրա բարդենք ու գնանք, որովհետև այդ ճանապարհը տանում է նոր պարտություններ։ Հաղթանակների ճանապարհը տանում է պատճառների ուսումնասիրությունը։ Այդ թվում նաև 90-ականներին մշակված ռազմավարությունները Արցախի վերաբերյալ, այդ թվում վարած քաղաքականությունները տարբեր հարցերի շուրջ, Արցախի տնտեսական զարգացման, ժողովրդագրական խնդիրների, անվտանգային խնդիրների, սպառազինության, բանակի արդիականացման և այլն։ Սա մի ամբողջ համալիր է, կադրերի հետ կապված, այդ թվում բանակային։ Դա ամբողջ համալիր է, որը պետք է ուսումնասիրեն։ Այսօր, այո, դիսկուրս կա, հիմնական քաղաքականացված է, բայց կարծում եմ դա մասնագիտացված վերլուծության կարիք ունի։ Շատ է խոսում, որ Արայք Հարությունյանը գոնեն, մինիմում պետք է ինքը հրաժարական տար, հեռանար, որպեսի նաև իր մեղավորության չափ այդպես քավեր իր մեղքը այս պարտությունում։ Դուք ինչ եք կարծում, նույնիսկ Հայաստանի իշխանության հետ կապած, նվազագույնը չպետք է հրաժարականներ լինեին պատերազմից հետո։
Իհարկե պետք է լինեն հրաժարականներ, դրա մասին ինքն էլ հայտարարել է, որ հնարավոր առաջին հնարավորության դեպքում ընտրություն կազմակերպելու ինքը պատրաստ է գնալ։ Մի խոսքով դա քաղաքական ուժերի միջև քննարկման ենթակա թեմա է, եւ այդ թեմայով քննարկումներ եղել են Արցախում դեռ նոյեմբերից սկսած։ Դեկտեմբերին մենք էլ ենք այդ թեմաներով մասնակցել քննարկումներին։ Ընդհանուր ձեր տեսլական ինչպիսին է, որովհետև Արցախի կարգավիճակի հետ կապված հարցնել է վերջին շրջանում շատ խոսվում։ Դուք ինչպեսի Արցախ եք տեսնում ապագայում, ինչ պետք է անել։ Շատ է խոսում եւ քաղաքական ուժեր կան, որ մենք պետք է Հադրութը եւ Շուշին վերադառնանք։ Այսպիսի հավանականություն տեսնում եք արդյոք։ Նպատակը պետք է դնել առնվազը լղիմ սահմաններով 4400 քառակուսի կիլոմետր եւ մեծ միջանցքով, որը միջանց չի լինի, այլ սուվերեն մաս կլինի Արցախի, Արցախ իհարկե միջազգային առնուն ճանաչված, նպատակը դա պետք է դնել։ Իրատեսականությունը ինչքան է գնահատում, ինչպես կարող է, եւ ինչ այս իշխանությունը կարող է այդ խնդիրները լուծել։ Կապ չունի, որ իշխանությունը կլուծի այդ խնդիրը, պետք է կարողանանք նպատակ դնել, խնդիրներ ձևակերպել ու հասնել այդ խնդիրների լուծմանը, այդ նպատակի իրականացմանը։ Այն ինչը մեզ պակասել է նախորդ 30 տարին, երբ որ կիսատ-պռատ նպատակ ենք դրել Արցախը դարձնել 300,000, դեռ անցել է մի 25 տարի, պատերազմից հետո տեսենք դրա կեսն էլ չունենք։ Սա գլխավոր խնդիրը, որ մեզ պակասում է։